Ամիսներ առաջ մեր նկարահանող խմբի տեսախցիկից չէր վրիպել քաղաքի կենտրոնում գտնվող կոյուղու դիտահորի տեղադրման աշխատանքները։ Սակայն այսօր այն դեռ ավարտին չհասցված անհանգստություն է դարձել տեղի բնակիչների համար։ Թեթև անձրևից հետո անգամ անցնելն այստեղով անհնար է։ Երբ կլուծվի այս հարցը, դեռ հայտնի չէ։ Արդեն ինչ փորել են, կանալիզացիա են բերել, շնորհակալ ենք, որ իմացան, եկան, փորեցին, երին, բայց նույն ձևով թողին։ Էս ասֆալտ նոր երան, մարդոցը խնդրեցինք, որ էստեղ ջուրը կայնի գա։ Արիք, մե բանը մեն ասֆալտն երան, նորից փորեցին մարդիկը, երան ջարի հարղի տեղ, որ ջուրը անցնի շոշ երթա, էստեղ տեղ չունի երթելու։ Հիմի ահավոր վիճակ է։ Եկան փորեցին, կոնե չերան ինչ որ կար, մեկ քիչ մեման փորեին, որ այդ ջուրը երթար, մինչև աշեինք ինչ կենենք։ Հիմի շատ ահավոր վիճակ է, տեսակ վիճակ է, ինչ է, ոչ անցնվելու կա, ոչ դառնալու կա, որ թոնը կենե, вообще գլեցվի այստեղ ջուրը։ Հա, մենք կաշխատենք այստեղ, մարդիկ կու գան կերթան, չի կարելի որ քան այստեղ հասնին չամրոտ ոտքերով նեսու դուսենին։ Հիմի գուզեինք, որ ինչ որ երել են, թողել են էսման, թող քան նորմալ սարքեն իրանց երածը։